Բարև ձեզ, դուք դիտում եք հորիզոնը։ Ազատության հրապարակում հարահավաք են հրավիրել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր ուժերը։ Այսօր վարչապետի նրանց թեկնածուն Վազգեն Մանուկյանը ներկայացնելու է առաջկա անելիքների ծրագիրը։ Միտինգի ընթացքին մենք կանադառնանք մեր այս թողարկման ընթացքում։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց է տվել 5-րդ ալիք հեռուստաընկերությանը։ Նա հանրադարձել է պատերազմի սանձազերծմանը, խոսել է հետագա անելիքների մասին։ Ներկայացնում ենք հատված Քոչարյանի հարցազրույցից։ Իրենք ստացել են շատ լավ իրավիճակ բանակցային գործընթացում, ուղղակի պետք էր ոչ թե զրոյական կետից սկսել, այլ Սանկտ Պետերբուրգի ու Վենայի պայմանագիրը ամրացնել, որը հենց պատերազմի սկսման կանխարգելիչ միջոցառումներ էր ենթադրում, ոչ թե գնալ ինչ-որ լիֆտերում կասկածելի ինչ-որ պայմանավորություններ ձեռք բերել։ Այդ տեսանկյունից շատ լավ ժառանգություն է ստացել և բանակցային գործընթացում, իդեպ և բանակում, ուղղակի պետք էր ոչ թե փոխել այն պայմանագրերը, որոնք նախատեսված էին, օրինակ հակաօդային համակարգերի համար, այլ եղած պայմանավորությունները պետք է կյանքի կոչել և ավելի խորացնել, այն բաները ավելացնել։ Եթե ակնհայտ է, որ այս վիճակում արագ արտահերտ ընտրությունները անելը ուղղակի սխալ է։ Մենք տեսանք էйֆորիայի տակ ընտրությունների արդյունքում ինչ ունեցանք և այդ փորձը արդեն գոնե ունենալով պետք է հասկանանք, որ ժամանակ է պետք ավելի հանգիստ վիճակում ընտրություններ կազմակերպելու համար։ Որ այս իշխանությունը այլևս լեգիտիմ չի, որ այս խորհրդարանը այլևս չի արտացոլում ժողովրդի կարծիքը, ևս ակնհայտ է։ Բայց գոնե մեկ տարի ժամանակ է պետք հանգիստ վիճակում ռացիոնալ ընտրություն կազմակերպելու համար, ռացիոնալ դաշտում, այսպես ասենք, ընտրություն կազմակերպելու համար։ Ես ողջունում եմ անդիմադիր ուժերի այդ որոշումը և կարծում եմ Վազգեն Մանուկյանը այն կերպարն է, որը այդ առաքելությունը կարող է կատարել։ Սա պաշտոնի կռիվ չէ։ Ես չեմ նախանձում որևէ մեկին, որ այս մեկ տարվա ընթացքում պետք է կազմի այդ անցումային, պետք է մտնի այդ անցումային կառավարության մեջ։ Չեմ նախանձում որևէ մեկին։ Եվ առաջի հերթին Վազգեն Մանուկյանին։ Սա մի առաքելություն է, որը պետք է կարողանան իրենք պատվով կատարել, և կրկնեմ, ինք այն մարդն է, որը իր անցած ճանապարհով հույս է ներշնչում, որ ի վիճակի է դառնալ։ Քոչարյանի հարցազրույցում հնչած որոշ մեղադրանքների հանրադարձել է վարչապետ Փաշինյանը, նա հանդես է եկել հեռուստաուղերձով արձագանքելով դիվանագիտական հարթակում ձախողման մեղադրանքներին։ 2025 թվականին չի ձևավորվել, այլ վերջին 25 տարիների ընթացքում, որ Հայաստանը, որ Ղարաբաղի հարցը ընկալվում է ընկալվեց որպես տարածքային վեճ, և դա դարձավ մեր ամենամեծ պրոբլեմը, և որ Հայաստանը կամաց-կամաց միջազգային հանրության կողմից սկսեց ընկալվել որպես օկուպանտ։ Դա վերջին երկու տարիների ընթացքում տեղի չի ունեցել։ Վերջին երկու տարիների ընթացքում փորձ ա եղել դուրս գալ այդ կախարդական շրջանից։ Մեզ մեղադրում են, թե Հայաստանի դիվանագիտական ձախողումներ պատերազմը։ Ոչ ոք հարց չի տալիս, թե Ղարաբաղի հարցից, Ղարաբաղի հարցում Հայաստանը այդ երբ և ինչպիսի դիվանագիտական հաջողություն է ունեցել ինստիտուցիոնալ բանակցությունների մեկնարկից ի վեր։ Դիվանագիտական հաջողությունը 1995 թվականի ԵԱՀԿ Լիսաբոնյան գագաթաժողովներ, որտեղ Արցախյան պատերազմում մեր տարած հաղթանակից անմիջապես հետո միջազգային հանրությունը ըստ էության ի ցույց դրեց իր մոտեցումը, որ Ղարաբաղը
Ադրբեջանի կազմում ինքնավարություն պետք է լինի, եւ սա է հարցի լուծման բանաձևը 1995 թվականին։ Դիվանագիտական հաջողությունը 1998 թվականին բանակցությունների սեղանին դրված ընդհանուր պետություն փաթեթն էր, որտեղ հստակ ֆիքսվում էր 7 տարածքներ Ադրբեջանին հանձնելու պահանջը, եւ այդ պահանջը դրվում էր Հայաստանի առաջ։ Եվ այն, որ Ադրբեջանն ու Ղարաբաղը նույն պետության կազմում պետք է լինեն։ Դիվանագիտական հաջողությունը 1999 թվականի ՀՀԿ Ստամբուլյան հռչակագիրն էր, որտեղ ֆիքսվում էր, որ կոնֆլիկտները պետք է լուծվեն տարածքային ամբողջականության սկզբունքով։ Դիվանագիտական հաջողությունը մադրիդյան սկզբունքներն էին, որոնք ի դեպ թմբկահարվում էին որպես դիվանագիտական հաջողություն, բայց պարզվեց խայտառակ մի բան. Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս կարող է լինել միայն այն պարագայում, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Միայն եթե Ադրբեջանը համաձայնվի։ Ամեն դեպքում մեր անցած ճանապարհի ու անհաջողությունների պատմությունը պետք է մանրամասն վերլուծվի։ Եվ դա պետք է տեղի ունենա առանց մանիպուլյացիաների։ Ու եթե ուզում ենք արդյունավետ տեղի ունենա, պետք է տեղի ունենա հանդարտության, հանդարտ աշխատանքային պայմաններում։ Այս աշխատանքը անպայման կկատարվի։ Բայց իրական վերլուծության համար, էլի եմ ասում, հանդարտություն է պետք, իսկ այսօր բոլորս ալեկոծված ենք։ Ուրբաթորը եւս 1244 փախստականը վերադարձել Արցախ։ Ռուս խաղաղապահները ուղեկցել են ավտոբուսների հերթական շարասյունը Հայաստանից Ստեփանակերտ։ Ընդհանուր առմամբ նոյեմբերի 14-ից մինչ օրս Արցախը վերադարձել մոտ 32000 մարդ։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ինժեներական ստորաբաժանումները Շուշի Լիսագոր ավտոճանապարհի երկայնքով շարունակել են ականազերծման աշխատանքները։ Մեկ օրում մաքրվել է մոտ 5 հեկտար տարածք, 2.5 կիլոմետր ճանապարհ հայտնաբերվել եւ ոչնչացվել է 35 պայթունավտանգ առարկա։ Լեռնային Ղարաբաղում խաղաղարար օպերացիայի ընթացքում ականազերծված տարածքի ընդհանուր մակերեսը կազմում է մոտ 50 հեկտար, մաքրվել է 18 կիլոմետր ճանապարհ, հայտնաբերվել ու վնասազերծվել է շուրջ 1150 պայթունավտանգ առարկա։ Հայաստանի կառավարության դիմումի հիման վրա Ադրբեջանը մարդու իրավունքների եվրոպական դատարանին առաջին անգամ մանրամասն տեղեկատվություն է տրամադրել Ադրբեջանում պահվող մի շարք ռազմագերիների և քաղաքացիական անձանց մասին։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը սահմանել է ժամկետ մինչև դեկտեմբերի 11-ը Ադրբեջանում պահվող ռազմագերիների և քաղաքացիական անձանց վերաբերյալ բժշկական փաստաթղթեր և լուսանկարներ տրամադրելու համար։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Երևանին եւ Բաքվին կոչ արել վերսկսել բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի Հովանու ներքո երկարատև խաղաղության հասնելու համար։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը կոչ անում Ադրբեջանի եւ Հայաստանի կառավարություններին եւ ժողովուրդներին կանգնել երկխոսության ճանապարհին, որը կտանի դեպի տարածաշրջանային խաղաղության, կայունության եւ բարգավաճման։ Գլխավոր քարտուղարը ընդգծել է, որ ՄԱԿ-ը պատրաստ է բավարարել մարդասիրական կարիքները հակամարտությունից տուժած բոլոր ոլորտներում և եթե պահանջվի ավելացնել օգնությունը Հայաստանին և Ադրբեջանին։
Տեղափոխվենք ազատության հրապարակ, մեր նկարահանող խումբը աշխատում է այնտեղ, Տիգրան Հովակիմյանն է մեզ հետ կապի մեջ, բարև Տիգրան, ինչ մանրամասներ կներկայացնես ընդդիմության այսօրվա ակցիայի մասին։ Արտակ, ողջույն, ինչպես որ նախատեսված էր, ինչպես որ հայտարարված էր այսօր ժամը 15-ից, այստեղ անցկացվում է հանրահավաք, դեռ բուն հանրահավաքը չի մեկնարկել ինձանից աջ, բեմահարթակ է հավաքվել, բարձրախոսներ են տեղադրվել, հավանաբար կլինեն ելույթներ, սակայն բուն գործընթացը այս պահին դեռ չի մեկնարկել։ Ազատության հրապարակի տարբեր կողմերից մարդիկ բարձրախոսներով դեպի այստեղ են գալիս խմբերով, և ազատության հրապարակի շրջակայքում այստեղ գալուց մենք նկատեցինք ոստիկանական ավտոմեքենաների և կշարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը, իսկ այս պահին հարտակ առաջարկում եմ առանց մեկնաբանության կադրեր դիտել։ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսային հիվանդության 1267 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների շուրջ 38%-ը։ Այսօրվա դրությամբ կորոնավիրուսով փաստացի հիվանդ համարվում է 21998 մարդ, 3 գրանցվել է 35 վարակագրի մահվան դեպք, որից 3-ը մահացել են այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով մահվան դեպքերի ընդհանուր թիվը հասել է 2895-ի, որից 586-ը այլ պատճառներով։ Համավարակի սկզբից մինչ օրս աշխարհում COVID-19-ը հայտնաբերվել է ավելի քան 66 միլիոն մարդու մոտ, մահացել է ավելի քան 1,525,000 մարդ։ Հիվանդների թվով առաջին հորիզոնականում շարունակում է մնալ Միացյալ Նահանգները, որտեղ կորոնավիրուս հաստատվել է ավելի քան 14 միլիոն մարդու մոտ։ Վարակի տարածումը զսպելու համար երկրի նորընտիր նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ կխնդրի բոլոր ամերիկացիներին իր երկնակալության արարողությունից հետո 100 օր դիմակ գրել։ Ֆրանսիայի իշխանություններն էլ հայտարարել են, որ COVID-19-ի դեմ պատվաստումները կսկսվեն 2021-ի հունվարին և կլինեն անվճար բոլոր քաղաքացիների համար, իսկ Մոսկվայում արդեն սկսվել են ռիսկի խմբում գտնվողների պատվաստումները ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութով։ Առաջ մայիսքանը մեր հաջորդ թողարկմանը սպասեք ժամը 18-ին։